It's fine here. Կորոնա տարուց հետո զբոսաշրջության ոլորտի ռեստարտը տրված է։ Ուկրաինուհի Իննան Հայաստան այցելելու համար բազմաթիվ պատճառներ է նշում։ Հայաստանը սիրում է, կարծում է հայերը շատ հյուրընկալ, ջերմ մարդիկ են։ Ես եղել եմ 30 երկրում, բայց Հայաստանը այնքան եմ սիրել, որ հաճույքով կայցելեի 2-3 ամիսը մեկ անգամ։ Այստեղ կարծես տանը լինեմ, բոլորն այնքան հոգատար են։ Այստեղի մրգերը, բանջարեղենը, միսը շատ համեղ են, իսկ բաժինները մեծ։ Կգովրյալ պապա, ваши горвити сангрит шикарно։ Մեր երկիրն այցելում նաև Սփյուռքում բնակվող հայերը փակ սահմանների պատճառով հասցրել էին կարոտել հայրենիքը։ Ինչպես եք անցկացնելու ձեր հանգիստը այստեղ։ Դիգենից ցում բույտով հանգստանալով օդը դակե արևով։ Այս տարի ապրիլին Հայաստան է եկել մոտ 42,000 այցելու, մայիսին 53,000։ Այնինչ 2019 թվականի ապրիլին մեր երկիրը եկել 137,697, մայիսին 146,763 մարդ։ Մասնագետները ակնկալում են, որ այս ցուցանիշները կվերականգնվեն 2022-23 թվականներին։ Այցելությունները ցածր են, բայց սկզբի համար, հա, սկսելու համար, որպես ստարտ, հա, ինքը բավականին լավ թվեր են։ Մեր երկրի զբոսաշրջիկները հիմնականում Ռուսաստանից են, Իրանից, Վրաստանից, Միացյալ Նահանգներից, Ուկրաինայից, դրանց հաջորդում են եվրոպական երկրները։ Չեմ կարող ասել, որ աշխարհագրությունը կտրուկ փոխվել է, բայց կարծում եմ, որ հետագայում որոշ փոփոխություններ կունենանք։ Այս տարի ամենաշատ զբոսաշրջիկները ժամանել են օթային ճանապարհով 65,505 մարդ, ցամաքային ճանապարհով Հայաստանը եկել 21,019 մարդ։ Իզաբելա Հովանիսյան, Սիբիկ Մայլյան, Էպիկենտրոն։